ասե մենք փաստորեն մեղադրանք է ձեզ առաջադրվել եւ հետախուզում է հայտարարվել կարող եք ասել ինչպես եք դա գնահատում արդյոք ընդունում եք այդ մեղադրանքը եւ ինչ կարող եք ասել այս բանին ասոցիացիան ազատ լինելու հանգամանքը որոշեց շփվել իմ ապչական խնդիրները լուծել
ասարտանո ցայնավակը դեռ ու միջամտությունը այստեղ դավարում է եւ ցանկ ուջի լուրջ քննիներ ուրեմն բաց ծերունացած ավտոմատային հետևանքի ինչևէ ազատ ժամանակս որոշեցի դրամատրել եւ զբաղվել իմ առողջական խնդիրներով որոնք ոչ արդեն հասունացել էին սեպտեմբերի 10-ին ստացել եմ ծանուցում Եմ Երևանի բնակչության վայր ստացվել է ծանուցներով ուշում ինչ սխալվում է ոչ թե 10-ին 10-ի համար ծանուցում ամսի 11-ին ինչևէ իմ ներկայացնում խնդրել եմ փաստաբանի որ ներկայացրել է եւ գրավոր պարզաբանում է ծավալ հատուկական ծառայության քննիչին որ հասարակության ներկայանա չեմ կարող ձեր ուշացած ստացած ծանուցումը որովհետեւ նորմալ նպատակով գտնվում եմ մոսկվա քաղաքում անհրաժեշտության դեպքում Եթե ծածես ժիշտը, կարող եմ տրամադրել իմ բնակության վայրի վերաբերյալ տեղեկատվություն, իմ կոնտակտային տվյալները, իսկ բուժման հետագա ծայես, նաև բուժման հետագա ծածկների ժամկետների վերաբերյալ տեղեկատվություն, որև է ապտական դատում կրճական ծառայությունից չեմ ստացել։ Հաջորդ անգամ եղավ արդեն այսպես ասեմ ազգական չէ ամսի 30-ին երեք չէ առաջի օրը ամսի 30-ին մեր տուն նորից բնակության վայր Երևանի ուղարկվել էր ծանուցակիր առավոտյան կարծեմ 11-ի կողմերը ժամը 4-ին նույն օրը հասարակության ներկայանալու համար ինչը ինքնին արդեն արժեք իրավական չի չվիճարկեն ես հենց այդ պահին ծանցագիր բերում անձի հետ եմ անձամթերապոսով խոսել նրան հայտնել եմ որ ես գտել մոսկվա քաղաքում կազմել է համապատասխան արձանագրություն որ գտել մոսկվա քաղաքում բուժման նպատակով խնդրել եմ փոխանցել որդուս ծանցագիրը որպեսզի ես կարողանամ կապ հաստատել քննիչի հետ ծերակացությունը իրեն է փոխած։ Նույն օրը անմիջապես իմ ներկայացիչը երկրորդ նամակն է ուղարկել հատուկ քննչական ծառայություն։ Վերա հաստատելով, վերա վկայակոչելով նախորդ նամակը կրկին անգամ մեկնաբանել, պարզաբանել է, որ ես բուժման նպատակով գտնվում եմ Մոսկվա քաղաքում, որ անհրաժեշտ է բժշկական հետազոտություն, որի վերաբերյալ կա նաև հիվանդության պատմությունից կարողված հետագա հետազոտությունների և դրանից բախվող ուրեմն կորոնոգրաֆիա և ստենդավորման հարցը լուծելու համար և ներկայացրել այդ բժշկական հաստատակի պատճենը Այսինքն հետախուզում հայտարարելու մասին որոշումը ապօրինել եմ չեմ ավարտել հազարավոր չի ավարտել դեռ նոր եմ գնացել ասակն այսպես ոնդ որում ընտրեմ դա շատ կարևոր է որ ես հրավիրվում եմ բացառապես որպես վկա ընդ որում վկան որևէ պարտավորություն չունի իր բնակության վայրի կամ մնացած առողջության տեղեկատվությունները հայտնելու կամ այդ նախաձեռնել բայց ես ինքս լինելով քննիչ գտել եմ նպատակարման որ պատշաճեց ամեն չկատավ չբավարարվելով դրանով հաջորդ օրը ամսի 31-ին այսինքն 3 առավոտյան ես զանգահարել եմ ինքս անձամբ արդեն հատուկ քննչական ծառայություն խոսել եմ երկու ծանուցումներով ուղարկած քննիչի հետ մինչև խնդրեցի աշխատակազմի ղեկավարին որ ինձ քննիչի տվյալ տան հետո միացնել ինչ հաջող փորձեր հետո մի քիչ պետք է քննիչի տվյալները վերջում զանգահարել եմ, խոսել եմ երկու քննիչների հետ, վերա հաստատել իմ ներկայացուցիչի ներկայացած գրավոր ծրագրերը և իներում են դրա, փոխանցել եմ Մոսկվա քաղաքում իմ բնակության վայրի հասցել, փողոց, շենք, բնակարան և հեռախոսի համարը, որը մշտապես ինձ օգտագործում եմ, բջջային, որը մշտապես գտնվում է ինձ մոտ, ընդ որում իմ հայկական համարը, որ ես օգտագործում երևի մոտ 20 տարի, եթե կանջատված չի եղել, ես այդ համարին լեզան չեմ ստացել։ Ու
խոսելով քնիչների հետ կրկին նրանց բարձաբանեցի, որ ես այս պահին գտնվում եմ հետազոտումների փուլում եւ հետագա իմանալիքները բաց կլինի առաջիկայում, որի վերաբերյալ նորից ես ինձ կտեղեկացնեմ առաջուցիչ։ Եվ ամենակարևորը, քնիչներից որևէ մեկը նույնիսկ ակնարկ չի անում մեղադրանքի եւ առավել ևս հետախուզման մասին։ Հիմա դրատեք ինքները ժամը 9-ից 9 անց կես մինչև ժամը 10-ը հատվածում ես խոսում եմ մարդկանց հետ իմ գտնվելու վայրի, իմ տվյալների, իմ կոնտակտային տվյալների վերաբերյալ, իմ քննությանը հետ շփվելու հնարավորությունների վերաբերյալ, մի քանի ժամ հետո նույն անձը միջնորդություն է ներկայացում դատարան կանանքի ու հետախոսում։ Հիմա սրա գնահատականը չգիտեմ ինչ դնենք։ Դուք չեք թաքնվում քննությունից։ Հիմա ես թաքնվում եմ։ Հագելիս, ես եմ, բարև ձեզ, ես իմ բնակության վայրը, ինչ նվակայապա, որ բնական այն ես չեմ կարթակցվեմ, երբ որ իմ բնակության վայրը, ես իմ բնջային հեռավսի համարը, որ եթե կարեք ենի խնձրեմ համեցեք զանգարեք, ես իմ այս պահի ներատմեշկական պասացքներ, մնացաստեղ հրավջիշ կուղարկե, ու քնիչը մի ժամ հետո ասում է գտնվելու վայրը հայտնի չի կամ չգիտեմ ցածմա չեմ եք տեսել ինչ հիմնավորում են դրերը, դե որն են դնեն չգիտեմ ուղղակի։ Այսինքն դուք բանը աջնյան ամսի հոկտեմբերի 30-ին եղել եք որպես ՎԿ, 31-ին արդեն կասկածյալ։ 31-ին չգիտեմ էլ ինչ եմ եղել, ես էլ չգիտեմ հաստատ, որտեղ որևէ թող չեմ ստացել, ես որևէ թող չեմ ստացել, ոչ ծանուցում, ոչ թող, ոչ որոշում, մենք ուղղակի տեղեկացանք, որ նման միջնորդությամբ դատարան են դիմել, հատուկ քնչական ծառայության քնիչը եւ բնականաբար իմ փաստաբանները որպես պաշտպան ներկայացան դատարան, որպեսզի ներգրավեն, հիմա նոր մենք գտնվում ենք այդ փուլում, դեռևս նրանք ընդհանրում ներգրաված չեն, գործում որևէ փաստաթուղթ մենք չենք ստացել, եւ հենց այդ պատճառով էլ ես չեմ կարող մեղադրանքի որոշումը լիարժեք մեկնաբանել, որովհետեւ հիմա ոնց որ թե լավ տենդենց ունենք մեր երկրում, իհարկե լավը շատ հաստիճակ երթներում, որ ունխելքին ինչ ասես, չի բարձրաձայնում հայտարարություններ անում անկախ իրազբաղեցրած դիրքից, պաշտոնից, դրա հետևանքներից։ Ես ամեն ինչ կներկայացնեմ հաստատված այդ ծանոթությունների վերաբերյալ, դրանց պատասխանների վերաբերյալ, բոլորը կգրավոր ֆիքսված հիմնավորված եւ որևէ մեկը դա վիճարկել ուղղակի չի կարող։ Մեղադրանքի մասով կասեմ, լրացուցիչ հետեի դրաների հանգում արդեն, որ լրիվ արդեն ծավալով ծանոթանալուց հետո կրկին փաստարկված ձեզ առությանը կներկայացվի, որ նման մեղադրանք ուղղակի լինել չի կարող։ Պարոն Արտինյան, վստահ եմ դուք հաղորդագրությունը ամենայն դեպս, որը կարող է նաև մեղադրանքի հիմք լինել, կարդացել եք, բարկուճն հազար բարկուճները, օրինակ փոխարինել ոստիկանության բարձրաստիճան պաշտոնական անձին հրավիրելու ծառայություն եւ նրան հանձնարարություններ տալու հետ կապված, դուք գոնե այս մասով, հա, որը արդեն հայտնի է, կարեք ինչ որ մեկնաբանություն տալ, կա իհարկե կարող է, ոչ միայն այդ մասով, հա, բոլոր մասով, բայց այդ մասով ոնց որ կլինի կիսատ կամ հետո ոչ լիարժեք դրամներ չմենա, բոլոր մասերով եմ ծառում, ինչ է նշանակում, հիմա նույն հնարատու քնչական ծառայության քննիչին խնդրենք, ասենք, քանի ոստիկանության բարձրաստիճան պաշտոնների կարասկան չես տենց հանձնարարություն տաս, ասենք դու ով ես, որ նրան տենց հանձնարարություն տաս, դուք
մեկ գործը լիազորություն չի։ Քնիչը, հա, լիազորություն, ես ոնց կա քնիչը, ոնց կա դանդը, ոստիկանության պաշտոնացար անձնահատկություն, քնիչը, քնիչի լիազորությունները համագրված են քրեական դատավարության օրենսգրքում։ Ի տարբերություն մեր հատուկ քնչական ծառայության ներկայացված դեպքերից, որ դատավարության օրենսգրքը համաշխարհային հիմնական դրեք աշխից, այդ պայքը դժվարանում են բացեն կարծա, քնիչի լիազորությունները հստակ քրեական դատավարության օրենսգրքում նկարված է և դրանից զբաղվել ամենամեծ սահմանության դեպքում ինձ չի զգալ։ Մեր զրույցի սկզբում, պարոն Հարությունյան, դուք ասացիք, որ ձեզ փորձել են համագործակցության առաջարկ են արել, որպեսզի դուք կարողանաք քննության այդ համագործակցել, չեք համագործակցել և ստացվել է այսպիսին, դուք այդպիսի ակնարկ արեցիք, ինչ է նշանակում համագործակցել, այսինքն փորձել են խնդրել, հա՞։ Ես էլ լավ չեմ պատկերացնում, ճիշտ ասած, իրենց ինչ են ակնկալում, ես եթե հասկանում եմ, ուղղակի խոսքը վերաբերում է իրենց գործեգրած այդ գործի ուղին, ինչ որ իրենց պատկերացված ապակոր կոնկրետ բացահայտել են, իրենց դրա հիմնավորումներն են փորձում տալ, այդ կապակցությամբ են ինչ որ բաներ ակնկալում, իհարկե ապօրինի անհիմը և անտեղի են ակնկալում, ես կարծում եմ, որ քրեական գործը քննվել է առավել քան հրապարակային և քրեական գործի նյութերը միշտ եղել են գրեթե բոլորին հասանելի, նաև այդ նախաքանության կազմության մասը, չգիտեմ, դուք այդ տարիներին աշխատել եք, թե չէ, բազմիցս քննարկվել է, որ նաև շատ դեպքերում մենք գնացել ենք ընդառաջ հաշվառնելով այդ իրազեկված լինելու կարևորությունը, առայլաչեղությունը և այն ծավալով, որ այդ քրեական գործն է ներկայացվել հանրությանը, կընկնում եմ, որևէ գործ չի եղել։ Ընդ որում, քրեական գործով որևէ պաշտոնատար անձ, բացի քննիչից, ինչ որ ամբողջ գործընթացներ չի անում նաև այս ժամանակ։ Երեկ այս հաղորդագրության տարածումից հետո նաև դիտարկումներ էին հնչում, որ շղթան տանում է դեպի Աղվան Հովսեփյան, դուք որքանով եք դա իրական համարում, հա, կարող եք դրան ծանրահնել? Իրական, նաև իրական հետևյալն է, կա քրեական գործ, կա որը իրականացնող մարմին, որը քննիչն է, ոչ թե քննչականի պետը, և կա դրան այդ քրեական գործի նախաքանության ընթացքում հսկողություն իրականացրել դատախարշում, դրանից հետո դատական վերահսկողություն և դատական վերահսկողության արդեն աստիճանական համակարգ։ Հիմա այդ շրջանում մենք շատ հանգիստ կարանք այդ շրջակցենք, որ հասնենք, չգիտեմ, չես անհատական դատարան, հարավության նախագահ, չգիտեմ, կամ հարևան պետությունների ղեկավարների, այս երևակայության պայմաններում ինչ ուզենք կգծենք։ Շատ լավ, դուք երբ եք ներկայանալու քննչական ծառայության քննական մասին։ Ես չգիտեմ, իմ ցածքը այդ ազատումների ամսի 19-ին իմ մոտ նշանակված է այս պահին այդ կորոնոգրաֆի այդ ազատումը, դրանից հետո ելել որոշակի հարցեր կլինեն, բացի չգիտեմ, ամեն դեպքում այս